Բարձրացեց ԱՄՀ նվազեցվեց Հայաստանում 2014 թվականի տնտեսական աճի կանխատեսումը 3.5%-ից մինչև 2.6%։ Օրս հրավիրված ասուլիսին ԱՄՀ Հայաստանյան առաքելության ղեկավարը դա պայմանավորվեց արտաքին և ներքին գործոններով։ Ես այսօր այս և այլ թեմաների հետ զրուցելու եմ տնտեսագետ Հայազգային կոնգրեսի անդամ Վահագն Խաչատրյանի հետ։ Բարևձեզ, պարոն Խաչատրյան։ Բարևձեզ։ ԱՄՀ Հայաստանյան առաքելության ղեկավար Մարկ Հորտոնը նշեց արտաքին և ներքին գործոններ, որոնք խոչընդոտում են Հայաստանում տնտեսական աճը։ Արտաքին գործոնների թվում նա մասնավորապես նշեց ուկրաինական ճգնաժամը և դրանով պայմանավորված Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցները։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան, ասեք, ինչու Հայաստանը այդքան խոցելի է արտաքին ազդեցությունների նկատմամբ, նաև նկատի ունենալով 2008-2009 թվականների ճգնաժամի փորձը։ Ասեմ ձեզ, որ խնդրեմը գալիս է դեպի 10 տարի հետ, պետք է գնանք, իսկ նկատում եմ այն ժամանակները, երբ որ Հայաստանում տնտեսական աճ կար։ Եվ կարծես բոլորը այդ տնտեսական աճի պայմաններով ապրելով, եսի նկատում հիմնականում իշխանություն կամ կառավարության ներկայացուներ, այդպես էլ չկարողացան գնահատել ինստիտուցիոնալ փոփոխությունների, բարեփոխումների կարիք։ Մենք անցել ենք 90-ական թվականների այդ անցումային շրջանում, երկու բարեփոխումների ետապներ ենք անցել, և երրորդը հենց ինստիտուտների խնդիրներ, որ այդպես էլ չկարողացավ Հայաստանը ձևավորել ինստիտուտ, պետական ինստիտուտներ կամ ազատական շուկային սպասարկող ինստիտուտներ, որոնք կարող են ապահովել Հայաստանի Հանրապետության համար կայուն հաստատուն աճ։ Առաջին իմ բացատրությունը դրանով է պայմանավորված, որովհետև հենց 2009 թվականից սկսած արդեն ցանկացած մի թեթև քամի Հայաստանի տնտեսության վրա շատ էական ազդեցություններ ունեն։ Իսկ ամենամեծ նվազումը, հիշում եք, համախառն ներքին արդյունքին, ամենայնպես 3-րդ թե 5-րդ էր աշխարհում -14%, և հիմա մենք այդ ճգնաժամից հետո խելքեր չենք եկել, ինչքան էլ փորձում են մեզ ներկայացնել, որ գիտեք, դոլարային արտահայտությամբ չենք հասել 2008-ին։ Միջառը շատ կարևոր է, միակ անգամ եմ նշել, որտեղ վերջերս հանրահավաքներից, մեր հանրահավաքներից մեկում մի քանի թվական տենց անճշտություն եղավ, 11 միլիարդ 600 միլիոներ եղել, հիմա 10 միլիարդ 400 միլիոն, այսինքն մենք այդպես է չենք հասել, և ընդեղ մեկ շինչին ընկնող համախառը ներքին արդյունքի $3,600 էր, հիմա 3200 կամ 3300։ Մենք ու ինչքան էլ փորձում է իշխանությունը ներկայացնել իրեն հաջողությունների թվական տվյալներով 7.2% նախանցյալ տարի, 3.5% անցյալ տարի, և հիմա այս տարի խոստացած թիվը, որին մենք անդրադառնանք, էլի պետք է 4.5-5 էր սկզբից նախատեսված, հետո եկավ 4.5 կամ 4.2, ես մի քիչ շատ այսպես հպանցիկ եմ ասում այդ թվերի վրա, որովհետև կարևոր չեմ համարում այդ թվերը։ Ինձ համար շատ կարևոր է, թե իրականում Հայաստանի տնտեսության մեջ ինչ իրադարձություններ են տեղի ունենում, և արդյոք տնտեսության մեջ տեղի ունեցող այդ իրադարձությունները միտում ունեն զարգացման։ Ես տեսնում եմ, որ զարգացման մասին ընդհանրապես մտածող չկա, և ծրագրերն են, որոնք ներկայացվում են, դրանք զարգացում չեն ապահովում։ Հիմա երբ որ Արժույթի միջազգային հիմնադրամի գնահատականներին ենք նայում, նախ ինձ զարմացնում է իրենց այսպես մոտեցումը, նաև գնահատականների տալու ձևը։ Իրենք շատ գոհ են Հայաստանում տեղի իրականացող այդ բարեփոխումներից, կառավարության գործունեությունից, բայց միաժամանակ նաև ասում են, գիտեք ինչ, կամ մենք ինչ ենք մենք տնտեսական աճի մեր կանխատեսումները մինչև 2.5%, իբր թե 3.1 կամ 3.5 այնպես բավարար էին մեզ, որ հիմա մենք 2.5%-ից էլ իջեցնում ենք 2.5, և բացատրություն ենք գտնում։ Բայց շատ ներողություն, հիշում եք, անցյալ տարի շատ ուժեղ քննադատական հոդված հրապարակեցին ԱՄՀ Հայաստանյան ներկայացուցիչն ու առաքելության ղեկավարը Գերմո Տոլոսյանը։ Տոլոսյանը։ Այո։ Երբ որ գնում էր արդեն, քննադատեցին, որ բարեփոխումները չեն կարող իներցիոն բնույթ ունենալ։ Ես համաձայն եմ ձեր հետ, եւ գնացող մարդեր ինքը շատ օբյեկտիվ գնահատական տվեց եւ իրական պատկեր ներկայացրեց։ Ես հիմա չեմ հասկանում, ինչի համար են այսպեսի գնահատական տալ։ Արդյոք ծառայություն պետք չի մատուցի։ Կառավարության աշխատանքը ոնց կա, այդպես է ներկայացրեք, հետո ի վերջո մեզ էլ մասնագետներիս էլ եւ հասարակությանն է ներկայացրեք, ինչա տեղ ունենում Հայաստանը։ Հիմա արտաքին գործունեությունների հետ կապված։ Հապարզ է, որ իրականում են ինչ-որ տեղ ունենում Ուկրաինայում, այն ինչ-որ տեղ ունենում այսօր Ռուսաստանում, չեն կարող Հայաստանի վրա չազդել։ Առավելևս Հայաստանի տնտեսության կախվածության հանգամանքը հաշվի առնելով նույն Ռուսաստանի տնտեսության եւ նրա Ռուսաստանի տնտեսության նաեւ ներկայացությունը Հայաստանում այդ հանգամանքը հաշվի առնելով, բայց միթե հնարավոր չէր, որ այդ ազդեցությունն ավելի մեղմ լիներ, կամ շատ ավելի փոքր լիներ։ Ես կարծում եմ,
Կարող են այնպես անել, որ այդ ազդեցությունը մենք չզգա ինքնուրույն։ Ես նկատի ունեմ, որ մեր տնտեսությունը, իր տնտեսության կառուցվածքը, տնտեսության տրամաբանությունը, կամ Հայաստանում տիրող իրավիճակը ընդհանրապես, տնտեսության զարգացման նպաստող հանգամանքներ չեն։ Եվ երբ որ վերցնում եք վերջին զեկույցը համաշխարհային Դավոսի համաժողովի կամ տնտեսական մրցակցության, նաև իմ մոտ դրված է նաև ինչ խնդիրներ կան Հայաստանի համար ամենաուշագրավ թերությունները։ Հնայի մեջ արտահանման մասնաբաժինը։ Եթե մենք ցուցանիշով 85-րդ տեղն են գրավում այդ 144 երկրների մեջ, այս ցուցանիշով 127-րդ տեղը։ Հիմա մենք 3 տարի կամ 4 տարի ասում ենք, որ Հայաստանի տնտեսությունը պետք է փոխի իր երևույթը եւ պետք է մենք արտահանման մեջ տնտեսություն ունենք։ Ինչ է կատարվել։ Մենք այդպիսի տնտեսություն ունենք, մենք այդպիսի տնտեսություն չունենք։ Մենք որևէ քայլ անում ենք այդպիսի տնտեսություն ունենալու համար։ Ոչ։ Զուտ մասնագիտական ամենաառաջի քայլը, երբ որ ծրագիրը քննարկվել էր կառավարությունում, դերևս Տիգրան Սարգսյան ներ կառավարության ղեկավար, ես գիտեմ, որ այնտեղ հարց էր բարձրացվել հարց ներկայացողին, Վաչե Գաբրելյանին։ Ինչ է լինելու արժութային քաղաքականություն, ինչպիսին է լինելու արժութային քաղաքականությունը։ Ես այս դրան եմ ուզում գալ, արժութային քաղաքականությանն է, Ռուսաստանում մի կողմից վատանում է ընդհանուր տնտեսական վիճակը, մյուս կողմից, երբ որ արտադրողները եվրոպական եւ մյուս դուրս են գալիս շուկայից սանկցիաների, փոխադարձ սանկցիաների պատճառով, նոր նշաններ են ազատվում եւ հայ արտադրողների համար կարծես նոր հնարավորություն է բացվում հայ արտահանողների համար։ Բայց մյուս կողմից մենք տեսնում ենք ռուսական ռուբլու արժեզերկումը, որը պատմական արդեն ռեկորդ է գրանցել, եւ Հայաստանում դրամի կայուն վարկագիծը, որ կարծես ինչ որ նաև նորմալ չէ այս փոփոխությունների համատեքստում։ Ձեր կարծիքով կառավարության կենտրոնական բանկի քաղաքականությունը ինչպեսին պետք է լինի, ինտերվենցիաներ կատարել դրամի կուրսը պահել այս նույն մակարդակում 400-410, թե թողնել այն արժեզերկվի, որ մեր արտահանողներն էլ ավելի մրցունակներ։ Ես գամ իմ սկսած հարց ու նաև պատասխանը, հենց խոսքը դրա մասին է, որ եթե դուք ուզում եք արտահանման մեջ տնտեսություն ունենալ, առաջին հերթին պետք է կողմնորոշեք, ինչ արժութային քաղաքականություն եք վարում։ Եթե որպես օրինակ են ուզում, թող վերցնեն Թուրքիան, եւ ուսումնասիրեն Թուրքիայի վերջի 20 տարվա տնտեսական պատմությունը, եւ առավելևս վերջի 15 տարվա։ Չվախենալով գնաճից։ Իհարկե։ Եթե ուզում ենք, խնդիր չի, ես չեմ բարձրացել արտահանման մեջ տնտեսություն ունենալու խնդիր։ Բայց եթե կառավարությունը բարձրացնում այդ խնդիրը, ինքը պետք է պատրաստ լինի դրան։ Այսինքն ինքը պետք է կարողանա հասկանալ, որ առանց արժութային քաղաքականության, որտեղ որը նշանակում է դրամի թույլ դրամ, առանց դրա արտահանման հետ արտահանում մենք չենք կարող ապահովել։ Եվ եթե հետևում ենք այս տարվա արդյունքներին, 8 ամսվա արդյունքներով, մեր մոտ վերջին 3 տարվա մեջ միտում կա, որ արտահանումն ավելի արագ տեմպերով էր աճում, քան ներմուծում։ Հիմա հակառակն է այս տարի անում։ Մեր մոտ արտահանման տեմպերը նվազել են, ներմուծման տեմպերը նորից աճել են, այսինքն մեր մոտ տեղ ունենում արտարժութի արտահոսք։ Հիմա լավ, եթե դուք արտահանման մեջ տնտեսություն չեք ուզում անել, չենք ուզում անենք։ Մենք բայց ուզում ենք զարգանանք, ի վերջո ուզում ենք գնումներ կատարել։ Ինչպես ենք ապահովել մեր այդ պահանջը արտարժութի։ 2 միլիարդ օգտվում են մեր բարեկամ ընկերները, բայց մնացածը ոնց արել են։ Հիմա որ նայում ենք նորից կենտրոնական բանկի վերջին հրապարակումը, որ եղավ 3 օր առաջ, ոչ այն հաշվեքշերը արդեն դե զգացում այդ բացական միտումները։ Այսինքն մենք հետևողականորեն չենք իրականացնում այս ծրագիրը, որ դրել ենք, մենք հետևողականորեն մեր արժեք խնդիր չենք էլ դրել, որպեսզի զարգանանք, ուղղակի ուզում ենք ապրենք այս վիճակով, ինչ կլինի, կլինի տարբերակով։ Եվ հիմա նույն Ռուսաստանի եթե անդրադառնում ենք, տեսեք Ռուսաստանը ինչքան էլ որ ծանրագույն վիճակում է գտնվում, դա պետք է փաստ է, պետք է պես է գնահատել, բայց ինքը հնարավորությունն է ծանրագույն վիճակից դուրս գալ։ Իր հնարավորությունը ստեղծվել է նախ ինֆլյացիայով, եւ երկրորդը ստեղծվել է արժութի արժեզերկման այս 25 կամ 20-ից ավելի տեմպով։ Սա հնարավորություն է հետագա տնտեսական զարգացման համար։ Սա տնտեսագիտություն է։ Սա աքսիոմատիկ խնդիրներ են, որոնք առաջի երկրորդ կուրսի ուսանողներին, երբ որ դասավանդում են մակրոտնտեսությունը ներկայացնում, դա են ասում։ Հիմա ռուսական տնտեսություն մտնելը մի կողմից շատ հեշտ է, մի կողմից շատ դժվար։ Հեշտ է այն առումով, որ իսկապես արդեն այնտեղ նախկինում ներկայացված եվրոպական կամ ամերիկան ընկերություններ չկան, բայց դժվար է, որտեղ ռիսկը շատ մեծ է։ Այնտեղ կորցնելու ֆինանսական տնտեսական ռիսկերը շատ մեծ են։ Հիմա պետք է այն մարդիկ, ովքեր ցանկանում են ռուսական շուկա մտնել, դա հաշվի առնեն։ Իհարկե, հիմա կարող են կորցնել, հետագայում արդեն մեծ եկամուտներ ակնկալիք ունենալ։ Բայց մի հանգամանք կա, որը ընդհանրապես ցանկացած տնտեսություն սիրում է կամ երկիր։ Կայունության խնդիրն է։ Քաղաքական կայունության խնդիրն է։ Եվ եթե մենք ռուսական շուկային հետևում ենք, ռուսական շուկայի խնդիրները ոչ միայն տնտեսական են, այլ նաև քաղաքական։ Նախև առաջ քաղաքական։ Նախև առաջ։
Այսինքն նույնիսկ եթե տնտեսական այդ բացական, այնպես ասեմ, բացական չէ, process-ները տեղի ունենում, եթե կա քաղաքական կայունություն, ուրեմն այդ միջակից դուրս գալու շանսը կա։ Նույն 98 թվականի ռուսական ճգնաժամը։ Հիմա երեք արդեն սկսել են այդպիսի հոդվածներ, մի երկու տենց հոդված է դուրս եկել։ 98 թվականին քաղաքացիներն աչակեցին կենտրոնական բանկին եւ ռուսական կառավարությանը ճգնաժամից դուրս գալու համար։ Հիմա քաղաքացիները չեն աչակվում։ Եսի նկատի ունեմ ավանդների ձևով, ֆինանսական գործիքները օգտագործելու ձևով պետական։ Հիմա քաղաքացիները շատ пассив են։ Ավանդներ չեն ավենանում, գումարներ են թակարակահանվում են։ Այն տարիներին այդպես չէր։ Այսինքն քաղաքական կայուն համակարգի դեպքում, վիճակի դեպքում, ոչ պատերազմական վիճակի դեպքում, տնտեսական process-ների զարգացումը շատ այդ տրամաբանությամբ է զարգանում։ Մենք Հայաստանում խնդիր ունենք հենց այդ առումով։ Մեր մոտ տնտեսական հարցերը այսօր, որոնք պետք է լուծվեն, տնտեսական դաշտում չեն։ Այս հենց դրա մասին էի ուզում հարցնել։ Այն ինստիտուտները, որ քիչ առաջ դուք խոսում էիք, դրա ստեղծման համար քաղաքական կամք է հարկավոր։ Մենք գիտենք, որ այսօր այդ քաղաքական կամքը չկա։ Տնտեսությունը օլիգարխիկ է, կլանային է, տնտեսությունն ու քաղաքականությունը սերտաճած են։ Որքանով է հնարավոր կամ հնարավոր է ընդհանրապես, որ կառավարությունը նման քաղաքական իրավիճակում կարողանա գնալ տնտեսության արմատական կառուցվածքային բարեփոխումներ գալու։ Չէ, դա արդեն, այսինքն աբսուրդի դա։ Իհարկե, դա կամնի դեմագոգիա, դա որևիցե հիմք չունի եւ իսկապես դեր հարցադրումը շատ տեղին է, եթե քաղաքական կամք չեղավ, հարցը քաղաքական դաշտում է գտնվում։ Եվ պետք է քաղաքական դաշտում մեր հարցը լուծում գտնի։ Եթե չի գտնում, ուրեմն այն բոլոր բարձրացված հարցերը կոռուպցիայի հետ կապված, կապված օլիգարխիայի մենաշնորների, քաղաքական եւ տնտեսական ինստիտուտների սերտաճման լուծում չունի։ Այն ինչ որ տեղի ունենում այսօր փողոցում, հենց կապված շրջանառության հարկի հետ։ Մենք բոլորը թող հարց տան։ Ինչն է պատճառը։ Երեք անգամ մարդկանցից պատրաստվում են քիչ հարկ վերցնել, բայց մարդիկ դժգոհում են։ Լավ, հələ մենք որ աշխարհում բարձրացնենք, նույն արժույթի համաշխարհ այդ ներկայացին, արժույթի հիմնադրամի ներկայացին։ Մի հատ հələ ասեք, ինչով է պատճառը, որ մարդկանց երեք անգամ հարկը բարձ ինչացնում են, մարդիկ դժգոհում են։ Լավ, ինչով է պատճառը։ Իդեպ երեք կառավարությունն էլ պատասխանեց փաստորեն քարյակի 12 կետերին, փաստացի պատասխանը այնքան էլ պատասխանի նման չէ, չգիտեմ, ձեր գնահատականը։ Ասեմ, շրջանառությունից սկսենք, հա։ Նախ եւ առաջ, որովհետեւ օրենքը ընդունելիս, գոնե այդ մարդկանց հետ պետք էր հանդիպել։ Ես օրենքի քննարկումների ժամանակ եմ առիթ ունեցել հանդիպել այդ փոքր բիզնեսի ներկայացուցիչների հետ, հիմա էլ ավելի շատ եմ հանդիպում։ Եվ նրանց բարձրացած հարցեր են։ Կյանքից բխող հարցեր են, իրենց առօրյա խնդիրներից բխող հարցեր են, որի մասին վատ իմաստով չեմ ասում։ Որևէ չինովնիկ կրնի հարկային տեսուջ, կրնի ֆինանսների նախարարության աշխատակից ոչ վատ իմաստով։ Իրենք չեն կարող պատկերացնել, հավատացեք, ինչեվ այդ մարդկանց հետ այսպես դեմ առ դեմ չխոսես, ու ամեն մեկի մոտ յուրահատուկ է, առևտրականների մոտ յուրահատուկ է, ոսկերիչների մոտ յուրահատուկ է, չգիտեմ, այլ փոքր բիզնեսով զբաղվողների մոտ, ամեն մոտ յուրահատուկ խնդիր կա։ Այդ փաստաթղթաշրջանառությունն ապահովելու հարցում։ Եվ եթե մարդկանց խնդիրը հասկանային, ուրեմն նույնիսկ կարող էր առանց հարկը բարձրացնելու, իջացնելու, նույնիսկ 3.5% հարկաչափը դնելու, այդ մարդկանց վիճակը լավացնի։ Խնդիրը ո՞րն է։ Խնդիրը կայանում է նրանում, որ մարդիկ գիտեն, որ ի վերջո ամեն ինչի ջարդվելու իրենց գլխին, այսինքն փաստաթղթերը չեն ունենալու, իրենք փաստաթղթերը չեն կարողանալու ձեռք բերել, փաստաթղթերը ձեռք չբերելու պատճառով հարկային տեսուչների գալու են իրենց մոտ ստուգումների, այդ ստուգումների արդյունքում իրենք հայտնվել են շատ ավելի վատ վիճակում։ Իսկ այդ փաստաթղթեր ունենալը միայն, որ ասենք իրենք ներկայացնում են, թե ինչ ճանապարհ են անցնելու, դա համարյա հավասարի մի հատ դժոխ գնալ գալու։ Ես իրենց զուտ անձնական շփումների արդյունքում եմ ասում։ Կառավարությունն էլ ասում է, դա խոշորների ուղված քայլ է։ Հասկանում եմ, բայց խոշորների ուղված քայլը այդտեղ չեն լուծում։ Խոշորների ուղված քայլը լուծում է սահմանի վրա։ Եթե դուք քննիր ունեք, որ պիսի իսկապես խոշորները հարկեր չեն վճարում, դա իմիջալուց էս սայլասը։ Մեր մոտ վերային տնտեսություն դասական առումով չկա։ Բացառումը, որ մեր մոտ ծտվել լինի, դա ամեն ինչ իշխանության գիտությամբ է կատարվում։ Եթե որևէ մեկը ծտվելով է զբաղված, ուրեմն իրեն դա թույլատրել է։ Այս ծտվելից օգտվում են իշխանության տարբեր մակարդակներում գտնվող պաշտոնյաներ։ Կոռուպցիան հենց դա է։ Այն հա բոլոր հաշվարկները, որ կատարում ենք, այդ գումարները գնում է բյուջեի փոխարեն, գնում է այլ մարդկանց գրպանները մտնում անձնական։ Եվ նորից տեսեք, այս համակարգը այնպեսի վիճակում է դնում քաղաքացուն, այդ նաև ինձ էլ ձեզ էլ, որ մենք ամենուր ստիպված ենք դնում մի հատ հանցագործության մեջ մտնել, եթե չկատարել են մասնակից դառնալ։ Կրնի դա գործ ունենալ սովորական տեղական իշխանության ներկայացուցիչների հետ, համատիրություններ,
cam, չգիտեմ, էլեկտրացանցի ներկայացուցիչ կամ գազի աշխատող կրնի դա, երբ որ շինարարություն եք փորձում անել կրնի դա, երբ որ փորձում եք ինչ-որ կրպակ դնել կրնի դա, երբ որ տարբեր խնդիրներ. Այսինքն շրջանցել օրենքը. Իհարկե, մեր մոտ հիմա սովորացել են մարդուն, որ շրջանցել օրենքը այդպես ապրելը ավելի ձեռնտու է, ավելի ճիշտ է, քան օրենքով. Եվ այդ պատճառով նաև տեղի ունենում են նշանակումները, որոնք տեղի ունենում. Ես նկատում եմ կադրային նշանակումները, դա է դրա պատասխանը, դա պատահական չի։ Ես ձեզ ասեմ, ամբողջ քաղաքական, երբ որ փորձում եք ամբողջական վերլուծել գործող համակարգը, սա հենց այդպես է ստեղծվել, մարդը պետք է լինի ստրուկ, մարդը պետք է ազատ չլինի, մարդուն պետք է զրկել ազատ գործելու, ապրելու, խոսելու, տնտեսավարելու իրավունքից, մարդը ամեն անգամ պետք է զգա իր ստրկատերի կարիքը։ Հիմա նույն այս փոքր բիզնեսի ներկայացուցիչները տեսեք ինչ ակտիվ են, ինչ լավ է։ Ես օրինակ ոգևորում եմ, որ մարդիկ կարողանում են իրենց շահերը պաշտպանել, կրնի 1-ը, 5-ը կամ 1000-ը, բայց գործող համակարգի համար այդպիսի մարդիկ պետք չեն։ Հա, վերջին հարցը ձեզ տամ, երբ կառավարությունը արձագանքեց քարյակի 12 կետերին, բավականին երկար 14 էջով արձագանքեց, խնդրեմ դուք ավելի կարճ կարող եք ասել գնահատական։ Իրականում ճիշտ է, պատասխանը պատասխան չէ։ Սա պարզապես չգիտեմ էլ ինչ են որոշել պատասխաներ, ամենանեպես հիմնավորումը նաև որ քարյակի երկու պատգամավորներ պաշտոնապես հարցում են ուղարկել Թևանյանը եւ Արտրիկը Մինասյան, Թևան ավելի ճիշտ Պողոսյան եւ Արտրիկը Թևան Մինասյան ուղարկել են նրանք պատասխանել։ Ես պատասխանից հասկացա, որ իրենք իսկապես պատրաստ չեն ոչ թե մեր 12 առաջադեպս 12 հարցերին պատասխանել, այլ իրենք ընդհանրապես պատրաստ չեն Հայաստանի քաղաքացու կյանքի բարելավման ուղղված որևէ կայանալ։ Ասենք վերցրեք կարմիր գծերի հարցը։ Ինչ խնդիր կա։ Շատ պարզ հարց է։ Շատ պարզ հարց է, որ դա անօրինական է մեկ։ Երկրորդը լրացուցիչ բեռը քաղաքացու վրա։ Իսկապես դա սոցիալական խնդիրների առաջացնում։ Եվ մենք նաև այդ հարցադրումներ ենք անում, գումարը ուր է գնում, ոչ թե պետական բյուջե, որ հետո կարող է վերադառնալ այդ քաղաքացու պահանջները բավարարելու, մասնավոր կազմակերպության։ Մենք ասում ենք, որ 50-50 են դարձել 70-30։ Նույնիսկ 50-50-ի չի նշանակում 50-50։ Դրիվ այլ մեխանիզմներ կա երկ իրարը, որ 100%-ով կդներ պետական բյուջեի մոտ կներ։ Եվ նաև այդ գործելավոճը, նաև այդ մոտեցումը, միջազգային գիտեք ինչ կա։ Ամերիկայում այնպես չի, որ բոլոր հարկատեսակները կամ տնտեսական օրենքները ընդունվել են հենց այն օրվանից, երբ որ Ամերիկան անկախացավ։ Իսկ սոցիալական հարկի իրենց մոտ գաղափարը դա առաջացել է 1936 թվականին։ Իսկ աշխատանքային օրենսդրական, օրենսդրական, այսպես ասած, պաշտպանիչ օրենսդրական ակտերը դրանք ընդունվել են 70-ականներին։ Մենք տնտեսությունը պատրաստ չի։ Այսպիսի հարկի տակ աշխատել են։ Միջերես նույնիսկ զեկույցի մեջ առաջին անգամ ինձ համար զարմանալի է, որ արդեն հարկային բեռը Հայաստանի համար դարել է մրցունակության խոչընդոտը։ Ինչ այդ մենք դա մեծ առավելություն ունենք, թեթև հարկային բեռն է։ Բայց կարողացանք միայն այս տարվա ընթացքում անցյալ տարիներին հաշվել երկու հարկատեսակ մտցնել, չհաշված այս նաև կարմիր գծերը, ես ինձ դա հարկատեսակ համարում, նույն այդ տուգանքները դրանք էլ հարկատեսակ համարում, ի վերջո հարկատեսակ։ Այսինքն այդ հարցը չի լուծվում։ Հաջորդին եմ ասում, նաիդիտի պատմություն։ Շատ պարզ հարց է, չէ՞։ Եկեք նրան ինչ որ մենք ասում էինք։ Ոչ մի ներդրում չկար, ոչ մի հարց չլուծեցիք, բայց կա մեծ հարցական։ Ինչ է տեղ ունեցել նաիդիտի հետ վերջին 5-6 տարիների ընթացքում։ Մենք ասում ենք եկեք ազգային ժողովի հետ քննարկենք։ Միգուցե մենք ազգային ժողովի մեր պատգամավորներով ովքեր ներկայացված են, կօգնեն նաև կառավարության այդ հարցում։ Ասում են, չէ, գիտեք ինչ կա։ Մենք ինքներս զբաղվում ենք։ Դες զբաղվեք, հետո տեսնանք։ Էլի ամենամիս 1 միլիոն մեր քաղաքացիներից են միջառուս տանում։ Դա այդտեղից չեն տանում։ Դա պետական բյուջեի միջոցներ են։ Երրորդը որոտանի մասին են ասում։ Որոտանի գործարք, որոտանի գործարք ավարտված է։ Ոչ։ Որոտանի գործարքի պայմանագրի մեջ գրված էր, այնտեղ 80 թե 180 օրեր, չէ՞։ Այնտեղ մեջբերել են օրենքից, որ պարտադիր չէ ներկայացնել ազգային ժողովը։ Ասեմ ձեզ ի միջառուս, ի՞նչ վերաբերում է օրենքին։ Օրենքի կոպտագույն խախտումը տեղ ունեցել այդ ձևով մասնավորեցումը։ Դա օրենքի կոպտագույն խախտումը։ Դա պետք է ցուցակում լիներ, դա պետք է ազգային ժողովը համանեցում տար։ Եվ այն բացատրությունները, որ տվեց առաջին անգամ արդեն հայտնի նախկին արտարդատության նախարարը, որ հիմա ազգային ժողովն է աշխատում, այդ ուղղակի դա իրավագիտությունից հեռու էր։ Եվ նմանատիպ ինչ-որ հիմնավորումներ հիմա կա նաև այս 12 պատասխանում։ Բայց ամենակարևորը, դա դեռևս որպես օրենք չի գործում, չի կարող գործել, որովհետև այնտեղ վճարման խնդիր կար, 180 միլիոն դոլարը դեռևս չի վճարվել։ Եվ ժամկետ կար, 80 օրվա ընթացքում եթե չեք վճարում, փաստորեն առողջին չի։ Մենք էլ ասում ենք, բերեք մենք քննարկենք, բերեք մտցրեք նորից ազգային ժողով, ազգային ժողովը մասնավորեցնենք։ Մենք ուրիշ բան չենք ասում։ Ճիշտ է, այդ ընթացքում մեզ տարբեր անուններ կպցրեցին, հակաամերիկա մեջ, գինե մեջ, այսինքն երբ որ ճշմարտություն ասում ես, ինչ որ մի բան պետք է անպայման հետը ցենց կպաստենի։ Հաջորդը վերաբերում է գյուղատնտեսական
գյուղատնտեսության սուբսիդավորմանը։ Մենք ասում ենք, որ ընդհանրապես դուք մի սուբսիդավորեք այն մարդկանց, ովքեր որ մատակարարումներ են իրականացնում, այս սուբսիդավորվում է կոնկրետ գյուղացու։ Եվ նույնիսկ ՀԱԿ-ը մի հատ ավելի ռադիկալ է այսպես մոտեցումը, ամեն տարի հրապարակեք, թե գյուղատնտեսական ինչ մթերքների համար ինչ չեք սուբսիդավորում։ Որպեսզի գյուղացին ինքը իմանա, ինչքանով շահագրված լինի, ինքը կարողանա զբաղվել տվել արտադրանքի արտադրանքով կամ չզբաղվել, ասենք։ Դրա պատասխաններ որևէ բան չկա, բացի նրանից, որ մենք մեր ծրագրերում նախատեսել ենք, 15 թվականին ջրօգտող գործողների համար սուբսիդավորել ենք այսքան գումար, և հետո ընդհանրապես գյուղատնտեսության համար էլ չգիտեմ այսքան գումար ենք սուբսիդավորել։ Բայց հարցի կոնկրետ պատասխան մենք որ բարձրացել ենք, դրա պատասխանը չկա, որը նշանակում է ամբողջ գյուղատնտեսության ընդհանրապես ֆինանսավորման 180 աստիճան այդ տրամաբանության փոփոխություն։ Դրա պատասխաններ չկար։ Այնտեղ ինչ էլի դեր ջրօգտագործման վերաբերյալ կար, նաև կենսաթոշակային ռեֆորմի մասին, բայց նա գիտեք, կենսաթոշակային ռեֆորմի մասով չեք կարծում, որ կառավարության պատասխանի մեջ ամեն դեպքում կա տրամաբանություն, որովհետև այս դեմոգրաֆիայի պայմաններում և այս իրավիճակում շատ դժվար է, որ մարդիկ կամավոր կուտակայինին կարողան հենց մասսայաբար գնալ։ Ես այլ տեսակետ ունեմ, ես մասնագիտական զուտ իմ մոտեցում ունեմ, ես դեմ եմ ընդհանրապես ցանկացած պարտադրանքի, նույնիսկ դեմոգրաֆական այս պրոբլեմների պայմաններում, ես միշտ կողմ եմ այլընտրանք առաջարկելու, նույնիսկ կենսաթոշակման շրջանառության մենք երբ որ փոփոխություն ենք առաջարկել, մենք առաջարկում ենք այլընտրանք թողել, թե մարդիկ որոշի 1%-ը, ովքեր փաստաթղթեր կներկայացնեն, իրենք թող 1% վճարեն, որ չէ 3.5, կոնե ինչ-որ կոմպրոմիսի տեղը։ Ինչ վերաբերում է կենսաթոշակներին, իհարկե դեմոգրաֆական խնդիրը կա, իհարկե ժամանակի ընթացքում կենսաթոշակների վճարելու խնդիրը առաջանալու, բայց դա չի նշանակում, որ դուք մարդկանց հիմնականից պարտադրում եք մի համակարգ, որի օգտվելու դուք օգտվելու իրավունք կունենաք միայն 40 տարի հետո։ Մենք առաջարկել ենք միջանկյալ նաև փոփոխություններ, ասում ենք նույնիսկ այդպիսին է, ուրեմն մարդկանց թույլ տուր 10 կամ մինչև 15 տարվա ընթացքում ինքը վերանա իր որոշումը։ Գիտեք, զուտ մարդու տեսականը, ապագայի նկատմամբ իր պատկերացումները շատ երկար չեն, մաքսիմում 20 տարի, սոցիոլոգներն են այդպես ասում, տնտեսագետներն են։ Դրանից ավել ցանկացած այլ առաջարկ, որ դու մարդկանց ներկայացնում ես, իր համար ընկալելի չի, ռեալ չի։ Ու գոնե 20 տարի ինքը կարող է պատկերացնել, որ 20 տարի հետո դրա կստանա, այդ արդյունքը կունենա։ Բայց մենք հիմա վերում ասում ենք 40 տարի հետո, 40 տարի հետո թե ինչ կլինի, պարզ չի։ Հետո երբ որ հաշվարկումներ կատարում եք, մի առանձնապես մեծ տենց գումարը չեն ստանալու մարդիկ այդ իրենց հավաքած կոտակած գումարների համար։ Բայց մենք անցել ենք շատ ռադիկալ, շատ ծայրահեղ մի հատ սխեմայի ենք գծել, որը անընդունելի էր, ու մարդկանց որևէ հնարավորություն այլընտրանք թույլ չէր տալիս։ Խոսքս հրա մասին։ Եվ էլի կար այդտեղ միջանկյալ առաջարկություններ մենք ունենք, որոնք կարող ենք այդ օրենքի հետ աշխատացնել։ Նույն իհարկե առաջինն է սահմանադրական խախտումները, որոնք իմիջիայլոց այս նոր օրենսդրական իրենց փոփոխությունները, այդ սահմանադրական խախտումներն իրենք չվերացրին, այդ սահմանադրական խախտումների կա։ Եվ հետո հաջորդ ձևը նորից ինչ-որ հիմա է տեղ ունել, մի թե կամավոր են թողել, 3 տարի հետո արդեն բոլորի համար պարտադիր կներ, էլի կամավորը չի աշխատում։ Ինչ եք այդպես անում, ինչ եք մարդկանց տրամադրում, ընդհանուր առմամբ ասեմ, շատ ինքը օրենքը որպես այդպեսին լավ օրենք է, ես չեմ ասում, որպես օրենք, որտեղ կիրառվի, դա մյուս կողմն է, որտեվ Հայաստանում իր հատկությունները կունենա, Վրաստանում իր հատկությունները կունենա, Վրաստանն է փորձում այն կողտարի սոցիալական թոշակային ապահովագրության համակարգ դնել, բայց այդ լավ օրենքը, որը տրամաբանություն կար ամբողջ այդ օրենքի մեջ, այդ փոփոխությունների անօրինական կիրառման առումով, հակասի նկատում հակասահմանադրականության, օրենքի նկատում շատ բացասական վերաբերմունք է։ Հիմա դուք ինձ կասեք, օրինակ ԱՊԱ-ն ոնց աշխատես, միս Տիգրան Սարգսյանի կրեդոն էր, չէ՞, դա ասում էր։ ԱՊԱ-ն աշխատես, որտեղ այնտեղ արդյունք շատ անմիջական, շատ արագ զգացիմ մարդիկ։ Խոսքս հրա մասին, այսինքն եթե թույլ տային, եւ որ մարդը ինչ որ ժամանակ առ ժամանակ այդ 10 տարեմ ասում, բայց օրինակ երկրներ կա, որ թույլատրում են, երբ որ դուք խիստ բժշկական կարիք ունեք, առողջապահության կամ կրթական համակարգի հետ կապված կրթվելու ծրագրերի մեջ մտնում է, գումարներից օգտվել հնարավորություն տալ։ Այսինքն ես ճկունության բացակայությունը բերես նրան, որ սենց արճակատում առաջացավ, և որևէ հիմնավորում այլ այն ինչ որ պետք էր մենք չլսեցինք ոչ մեկի կողմից, և այն մարդկանց, ովքեր կրթված էին,
նախկինում այդ համակարգի պատասխանատուները եւ մարդկանց ովքեր պարտադիչի որ կրթված լինեն, կոպիտ միջոցներ են կիրառում, այսինքն որևիցե ձևով հանրությանը չներկայացվեց, որ իրականում այս կենսաթոշակային բարեփոխումը վերջը վերելու է նրան, որ Հայաստանում գործելու է մի ֆինանսական գործիք, կարևոր նպատակներից մեկը նաեւ սա էր, որը կնպաստի նաեւ ազատ որպես ֆինանսական միջոցներ բիզնեսի զարգացմանը, այնտեղ նաեւ ներդրումների խնդիր կա, եթե հիշում եք, քանի տոկոս տեղում ներդրում կա, քանի տոկոս դրսում կլինի, բայց եթե որպես օրինակ, վատ օրինակ բերեմ ռուսական օրինակը, այսինքն որ մենք կասկածում ենք, որ մեր պետությունը կարող է այդ պարտավորությունները կատարել, շատ տեղին էր, իսկ ռուսական կենսաթոշակային համակարգը դադարեցին այս տարվա վճարումները, դադարեցին եկող տարվա վճարումները, նույն Էստոնիայի խնդիրները առաջացավ, երբ որ այս համակարգով էին դնում երկու տարի ընդ, բայց չվճարեցին, բայց մի առավելություն կար Էստոնիայի, որ կառավարությունն ասեց, ես երկու տարի չեմ կարող ճգնաժամի պատճառով այն գումարները, որ ինքը պետք է փոխանցեր կենսաթոշակային հիմնադրամներին անել։ Այսինքն կենսաթոշակային հիմնա այս բարեփոխումների հետ կապված պատասխաններ ինձ համար ամենայնպես ընդունելի չի։ Սա էլի գնում է պարզապես պատասխան, պատասխանի համար, մենք այսպես ենք որոշել, դուք ինքներդ ուզում եք համաձայնվեք, ուզում եք մի համաձայնվեք, խնդիրը ընդամենը սրանում է։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, շնորհակալություն հանգամանալիս պատասխանի համար, հիշեցնեմ, որ իմ հյուրներ տնտեսագետ Վահագն Խաչատրյանը Հայազգային կոնգրեսի անդամ։ Շնորհակալություն։ Մնացեք CivilNet-ի հետ։